սիրելիս, քանի շունչ կա քո մեջ, ապրիր, քանի դեռ ապրում ես։ Ու գիտեք, մենք այս կյանքը, մենք այս խաղաղությունը առաջին հերթին փնտրում ենք մեր ընտանիքներում, որովհետև երբ որ ընտանիքում դու սա չունես, տան դռնից դուրս, գիտեք ինչ, հաջողությունները իրանք չեն բերում այն խաղաղությունը, որը դու կարող ես տանը ստանալ։ Բայց երբ տունը քո ուժեղ տեղն է, դռնից դուրս ինչ էլ որ կատարվում է, կարող է ազդել տրամադրությանդ վրա, բայց այն քեզ երբեք չի կոտրի։ Եվ գիտեք, երբեմն մենք փորձում ենք այս խաղաղությանը, որը որ չունենք, հասնել ճշմարտությունով, արդարությունով, մեր ասելով, երբեմն Աստծո խոսքով։ Ու գիտեք, հաճախ մենք չենք նկատում, որ չափազանց արդար լինելը մեզ շատ դաժան է դարձնում։ Մենք մեր ետևից թողնում ենք վիրավորված սրտեր, խոցված, բոլորը լուռ, իրանց սենյակում, կարևորը ես ճիշտ եմ, միայնակ, հպարտ մեկը։ Ես իմ խոսքն ասեցի։ Սիրելիներս, ինչ ունենք իրար ապացուցելու։ Գերագույն հաճույքը դրանք ճոխ հյուրանոցները չեն, ճանապարհորդությունները չեն, լավ թանկանոց, ռեստորանները չեն։ Ինչն է մարդուն պետք երջանկության համար։ Մտնեմ տուն, շեմից դիմավորեն ժպիտով, մեկը վերարկուն վերցնի, մյուսը ձեռքից տոպրակը վերցնի, խոհանոցում գուցե համեստ, բայց արդեն հացը տաքացված է։ Զգում են տրամադրությունս, ավելորդ հարցեր չեն տալիս, մինչև ինքս չեմ խոսում։ Ապրենք, քանի դեռ ապրում ենք, սիրելիներս, ու կարողանանք կյանք տալ մեզ հետ ապրողներին։